Քննակարգի նոր փոփոխության համաձայն այս տարի կենտրոնացված քննություն կհանցնեն միայն 9-րդ դասարանցիները եւ միայն հայոց լեզու առարկայից։ Եվս մեկ փոփոխության համաձայն էլ 9-րդ դասարանցիները փոխադրության փոխարեն կանցնեն թեստային համակարգին։ Փոփոխությանը այդքան էլ պատրաստ չենք, ինձ թվում է ոչ ոք պատրաստ չէր, քանի որ արդեն մենք ընդունել ենք այն փաստը, որ պետք է փոխադրություն լինի ու բոլոր գրավոր աշխատանքները փոխադրություն էին գրում, որ պատրաստ լինենք, ու երբ որ միանգամից փոխվեց, սկզբի ամիսները դեռ չգիտեինք հաստատ փոխադրություն կլինի, թե թեստային աշխատանք, բայց հենց հաստատվեց, որ թեստային աշխատանք պետք է լինի, մենք արդեն մեր ուսուցչի հետ պայմանավորվեցինք, որ ավելի շատ թեստային աշխատանքներ կատարենք, որ ավելի պատրաստ լինենք քննության աշխատանքին։ Հայոց լեզու առարկայից 9-րդ դասարանի կենտրոնացված քննությունը կանցկացվի մայիսի կեսերին։ Այն որ քննությունը աշակերտները կհանձնեն ոչ իրենց դպրոցներում, եւս մեկ փոփոխություն է նրանց համար։ Այնքանով է փոփոխությունը երեխաների համար ստրեսային, որ իրենց դպրոցում չպետք է հանձնեն, այլ պետք է կենտրոնացված հանձնեն մեկ այլ տեղ։ Թեստային տարբերակին իրենք ծանոթ են, նախկինում 2 տարի առաջ նույնպես հանձնել են թեստային տարբերակ։ Հիմա ուսուցիչները աշխատում են թեստային տարբերակների վրա, պետք է որ լավ լինի։ Համար 1 դպրոցի տնօրեն Սեդա Վահրամյանը կարծում է, որ փոխադրության եղանակով գիտելիքների ստուգումն ավելի արդյունավետ էր։ Նաև հավելում, որ թեստերում էլ դրական առումով մի շարք փոփոխություններ են կատարվել։ Երբ 2 տարի առաջ դարձա փոխադրություն, մենք բոլորս ևկոհ էինք եւ բավարարված էինք, եւ նաեւ քննության արդյունքները ցույց տվեցին, որ երեխաների մեջ պատասխանատվությունը ավելի էր բարձրացել, ու նաեւ իրոք քննություններ, իրոք հասկանում ենք, որ ստուգում ենք երեխայի եւ գրագիտությունը եւ խոսքը առուցելու հմտությունները, կարողությունները։ Ցավոք այս տարի նորից անցան թեստային առաջադրանքի, նաև ինչ որտեղ ստրեսային իրավիճակ ստեղծվեց եւ ուսուցչի համար եւ երեխայի համար, որ 9-րդ դասարանցին պետք է տա միասնական քննություն, ոչ իր դպրոցում, ոչ իր ուսուցչի մոտ։ Հանրապետությունում ստեղծվել են 250 եւ ավելի քննական կենտրոններ, որոնք լինելու են թե մայրաքաղաքում, թե մարզ կենտրոններում եւ թե մարզի քաղաքներում ու գյուղերում։ 9-րդ դասարանում քննության կազմակերպիչներն ընտրվելու են մանկավարժական կոլեկտիվներից, սակայն ոչ այն դպրոցի մանկավարժներից, որտեղ անցկացվելու է քննությունը։